Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ն ու Մեծի տան Ընկիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը կմեկնեն Արցախ, իրեն զորակցությունը բերելու հայոց բանակին եւ Արցախահայությանը։ Այս մասին այսօր կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասաց Մայրաթորի տեղեկատվական համակարգի տնօրեն Վահրամ Քահանա Մելիքյանը։ Տերհայրը տեղեկացրեց, որ նախորդին Մայրաթորում վանական խորհրդի նիստ է գումարվել, որտեղ քննարկվել է նաև Արցախի զորակցության հիմնադրամ ստեղծելու հարցը, եւ հիմնադրամն այս պահին արդեն գործում է։ Այդ հիմնադրամի շրջանակներում Մայրաթորը նյութական աջակցություն է ցուցաբերելու ինչպես նահատակված հայորդիների ընտանիքներին, այնպես եւ վիրավորների ընտանիքներին։ Որոշակի միջոցներ նպատակողվելու են ավերված բնակավայրերի վերականգնմանը։ Վեհապար հայրապետը նաև կոչով դիմեց մեր բոլոր թեմակալ առաջնորդներին, որպեսզի մեր Սփյուռքի եւ Հայաստանի տարբեր համայնքներում կազմակերպեն հանգանակություններ ի նպաստ Արցախի։ Այսինքն ձեռնարկվեցին քայլեր, որոնցով որ հումանիտար օգնություն կարող է ապահովել մեր Արցախահայությանը։ Հոգևոր եւ մտավոր ներուժը հանուն խաղաղության։ Սա էր ասուլիսի թեման, որին մասնակցում էին նաև լեզվի պետական տեսչության պետ Սերգո Երիցյանն ու ճարտարապետների միության նախագահ Մկրտիչ Մինասյանը։ Սերգո Երիցյանն իր խոսքում անդրադարձավ ռազմական դիվանագիտական օղակների աշխատանքին եւ հանրության արձագանքին, նշելով, որ այս օրերին բոլորը դրսեւորեցին իրենց լավագույն հատկանիշները։ Արցախահայությունը, մեր հայրենակիցները ցույց տվեցին, որ իրենք ինչպես եղել են, այնպես էլ մնացել են տոկուն։ Միասնությունը մեր ժողովրդի բնավորության գծերից է, նշեց Սերգո Երիցյանը, լրացնելով վերջինիս ճարտարապետների միության նախագահը հավելեց. Շատ կարևոր է, որպեսզի ոչ թե մենք վտանգից վտանգ այդ միասնություն ունենանք, այլ ամենօրյա մեր աշխատանքի մեջ, մեր ամենօրյա ապրած օրերի մեջ, եթե մենք ունենանք, մենք շատ բաների կարող ենք հասնել։ Անդրադարձ եղավ նաև միջազգային հանրության արձագանքին։ Կարծիք հնչեց, որ այն ոչ համարժեք էր։ Ինչին ճարտարապետների միության նախագահը արձագանքեց այսպես. Եթե ուզում են մոտեցնել, որպեսզի հարցը դիվանագիտական ճանապարհով լուծեն, ինձ թվում է, ես դիվանագետ չեմ, բայց ինձ թվում է, որ թողնում են մի փոքր կարիդոր, որպեսզի հետագայում այդ հարցը խաղաղ լուծի, որովհետև մեկին չեն ասում, որ դու ես մեղավորը, որովհետև հետո պիտի նստեն երկուսն էլ սեղանի առաջ։ Դա մեծ քաղաքականության խնդիր է։ Ըստ բանախոսների, ամեն դեպքում անհնար էր չնկատել միջազգային հանրության դրական տրամադրվածությունը հայկական կողմի հանդեպ։ Այդ մասին վկայում են այս օրերին արտասահմանյան լրատվամիջոցներում կազմակերպված բանավեճերի ժամանակ հնչող կարծիքները։ Այս պահին սահմանին հարաբերական անդորր է եւ իրավիճակը սթաբ դատելու ժամանակ կա։ Ինչ դասեր քաղեցինք այս օրերին հարցին, Տեր Վահրամը պատասխանեց, որ եւս մեկ անգամ մենք բոլորս եկանք այն համոզման, որ մեր իրավունքները կարող ենք պաշտպանել միայն այն ժամանակ, երբ բոլորս միախմբված ենք եւ մեր անկախությունն ու հայրենիքի անվտանգությունը վեր ենք դասում ամեն բանից։ Ես իսկապես հպարտ եմ եւ ուրախ եմ, երբ այս օրերին անմեջ կապի մեջ ենք եւ մեր հոգեվոր սպասավորների հետ, եւ նաեւ տեսնելով այն, որ մեր Մայրաթորի տարբեր միաբաններ, որոնք որ բացարձակ պարտականություն չունեին այնտեղ հայտնվելու, իրենք կամավորաբար իրենց ծառայության վայրը թողնելով, վեհապար հայրապետից օրհնություն առնելով, մեկնեցին ճակատ, համարելով, որ այսօր իրենց առաքելությունը այնտեղ ավելի կարևոր է, քան որևէ այլ գրասենյակում կամ ծխական եկեղեցում։ Նշենք նաև, որ Տեր Վահրամի տեղեկացմամբ ընդամենը 1 օր առաջ ստեղծված Արցախի զորակցության հիմնադրամին ավելի քան 350,000 դոլար է փոխանցվել։ Աստղիկ Հակոբյան, Ռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։